Վայոց Ձորի մարզի Գլաձոր գյուղում հաստատված Ավանեսյանների ընտանիքի 5 անչափահաս երեխաներին հանդիպեցինք տամփակում։ Հարմարվել են նոր բնակավայրում, հասցրել են ընկերանալ դասարանցիների եւ հարևանների հետ։ Դե արդեն ընկերացել եմ, արդեն խաղում եմ իրենց հետ։ Փոքրիկները միասին մեզ ուղեկցեցին իրենց տուն, որը բավականին մեծ է, սակայն 7 հոգով քնում են մեկ սենյակում, ջերուցվող միակ տարածքում, փորձում են խնայել, թեև վառելափայտը ևս օգնություն են ստացել։ Լեժանկաները դնում եք, ելա լեժանկաները։ Դնում եք, էս ելա մատրացիկ, էս մեքսը սենց տվել են, էլի մարզպետարանից են օգնել, որ երեխաները տենց։ Երեխաների մայրը Ռուզաննա Թամրազյանը պատմում է պատերազմի եւ տեղահանության օրերի ծանր ապրումների մասին։ Պատերազմի օրը Վանք գյուղից մի քանի ընտանիքով իջել են մոտակա ծորը, հետո կիլոմետրերով քայլել են մինչև ռուսների գալը, որոնք խոստացել են նրանց տեղափոխել օդանավակայան։ Բեռնատարը, որտեղ մի քանի ընտանիք է տեղավորվել, ճանապարհին ռմբակոծվել է եւ նրանք հրաշքով են փրկվել։ Սակայն դժբախտ պատահարները շարունակել են ուղեկցել ընտանիքին, տեղահանման ճանապարհին վթարի են ենթարկվել։ Մի հատ ալկաշ ու կողքներ մի հատ տղա եկավ ու մեր մեքենան մեջ նենց չեմ կարա բարերով ասեմ, իմ երեխայի երեսը սախ արդեն ճլող վնասված, դեքորս կոտրած, դեքորս տղայի ձերկ կոտրած։ Եսի զիլ նա եկել մտել է մեջ։ Հանմենայի, հանմես։ Մնացինք տեղ մի քանի ժամ, մինչև ռուսնի ավտոմեքենան այդ պրեսային ասում չեն գալիս են, որ ճանապարհները նկարահանեն, դուրս եկանք վազելով առաջ կտրինք ու որ մեզ տեղափոխեցիք, ու դրանք տեղտարան մեզ, ասկացրին այդ գորնիձորը առանց ստուգելու, ռուսը մեզ ուղակի ճամփեց։ Մեքենան թողել են այնտեղ ու մի կերպ հասել Կորնիձոր, այնուհետ Վայք, այնտեղից էլ Գլաձոր։ Հարազատ Վանք գյուղում այդ ամբողջ ընթացքում կապ չի եղել, ոչ ոք չի իմացել, թե ոնց է դուրս գալու, և բնականաբար ոչինչ չեն հասցրել իրենց հետ վերցնել։ Ոչ մեկն էլ չի հասցրել, ոչ մեկն էլ դաժե չէր իմանում, որտեղով պիտի ինքը դուրս գար։ Կապերը սաղ կտրվեց, ոչ մի տեղ չենք կարող մենք խոսանք, բայց Ստեփանակերտից Երևան, ասենք այդ կապերը կար, բայց մեր գյուղարանքները ոչ մի տեղ կապ չկար։ Ընտանիքի հայրը կամ Սար Ավանեսյանը պայմանագրային զինծառայող է եղել, վարորդ, այնուհետ աշխատել է հանքերից մեկում, տաքսի մեքենա վարել, երկու մեքենա են ունեցել, ջերմոց և այգի են մշակել, ապրել բարեկեցիկ կյանքով։ Օրը 30,000 փող էի վերցնում, որվա վերջ, ես իմ սեփական ավտոյով, բայց ստեղ ասենք տաքսի սերվիս, որ մտնեմ 1000 դրամին 250 դրամը պիտի տամ իրենց, նայց էլ աշխատանքի համար դիմել ենք Էժանը։ Կամսարը դեռևս հարմար աշխատանք չի ճարել, մտադիր է զբաղվել անասնապահությամբ, սակայն անասնագոմ կառուցելու համար տարածք չկա։ Տիկին Ռուզաննայի խոսքով իրենց խոստացել են օգնել ջերմոց կառուցել։ Քանի օր առաջ դենց մարդիկ են եկել, որ օգնելու այդ ջերմոց ստեղել, սարքենք, ինչ-որ անասուններով զբաղվենք, ասեցին կօգնենք։ Կարոտում են հարազատ գյուղը, ինչպես Կամսարն է նշում, ամեն օր երազում ինքն իր հետ կռիվ է տալիս։ Ամեն երեկոն ես կռիվ եմ տալիս, երազիս մեջ կռիվ եմ տալիս, այնց։ Ես իմ տան մեջ եմ։ Սա ուղղակի իմ տան մեջ եմ ես։ Դարախտավայր ա եղել, այն էլ նամանավանդ Գանձասարում, որովհետև Գանձասար ուրիշ ա եղել։ Սա ամենտեղից գալիս էին Գանձասար հանգստանում ու գնում, այդ այնց ա եղել։ Վահանի Կամուրջեն ասում է դից։ Ես մեր սուպերգեղեցինը Գանձասարը, յոթերի որը, որ յոթերի ութանասուն տարեկան ինքը։ Ավակ դուստրը սիրելի Գանձասարն ու մյուս խորհրդանիշներն է նկարել, փակցրել տան պատերին, բայց ամենաշատը կարոտել է Արցախի իր ընկերներին։ Ի՞նչն ես ավելի շատ կարոտում, ի՞նչ։ Ընկերներիս։ Իրենց հետ հիմա այստեղ կապ չունես։ Չէ։ Հույս ունեմ, որ գնալու ենք ու դա Աստված որ շուտ լինի դի։ Ոնց ապրել ենք հենց այդ որ ալնի, մենք կգնանք։ Կգնանք։ Բայց որ թուքի հետ չէ, հետի չէ, սուտա հետի։ Ես երեխաների հետ ամեն ինչով անցել եմ։
Ընտանիքի բոլոր անդամներով, ինչպես ընդունել էին, այնպես էլ միասին դուրս եկան մեզ ճանապարելու։ Վերջում վստահեցրեցին, որ մինչև մեր հաջորդ հանդիպումը իրենք նոր տնտեսություն հիմնած կլինեն, եթե իհարկե մինչ այդ Արցախ վերադարձած չլինեն։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Ռեգիոնս TV, Վայոց, Ծորի մարզ։